24 գրասենյակ աշխարհի 13 երկրում թիմում 5000-ից ավելի աշխատագիտց ունեն հարյուրը ծրագրային լուծմաների առաջադրում Հայաստանից։ Այդ ինտերցիոնը նոր գործընկերների կարիք ունի, բայց նեղ մասնակիցների ոչ միշտ են կարողանում գտնել։ Ցավոք Sept-ի այն նախնական կրթությունը բարձրագույն կրթության sense-ով, որը որ մենք այսօր ունենք, ոչ այդքան համապատասխան ու նրան, որ մենք կարողանանք վստահ, ասենք, վերցնել իրանց աշխատանքի։ Տեխնովոլորտում բազային գիտելիքով, բայց փորձի փակասով երիտասարդների համար նոր հնարավորություն կա։ Հայաստանի տեխնոնախարարությունը սկսում է փորձնակների գործնական պրակտիկա՝ պիլոտային նախագիծը։ 200 մասնակից այս տարի պիլոտային պիտի 6 ամիս ժամկետով կոնկրետ գործնական պրակտիկա անցնեն ոլորտի առաջատար ընկերություններում եւ ձեռք բերեն աշխատանքային հմտություններ։ Անցած տարի նախարարությունը 1980-ով վերապատրաստել էր մոտ 5200 մասնագետի, նրանք ու տեխնոկրտություն ունեցող անկացած ոք կարող է լինել այս նոր ծրագրի շահառուն։ Կառավարությունը փորձնակների համար փոխանցում է մինիմալ աշխատավարձ։ Ընկերությունները ստանձնում են նրանց մենթորություն։ Ընկերությունները որպես այդ մասին, որովհետև շահ չեն հետապնդում, ծացիներից որ իրենց համար լավ հնարավորությունը նոր կadr-եր ներգրավելու եւ իրենց աճը ապահովելու։ Տարբեր հաշվարկներով հիմա Հայաստանում IT ոլորտում 4000-ից ավելի թափուր աշխատատիք կա։ Շատ հաջող կազմակերպություններն են ուսուցանում պատրաստում իրենց ապագա աշխատակիցներին։ Պորտնակների այս նախագիծը կազմվեր իրականություն է դարձել պետություն մասնավոր հատված ակտիվ քննարկումներից հետո։ Եթե մենք կարողանանք աջակցություն տեսնել պետական ստրուկտուրաների կողմից եւ հենել միասին դրա ճ압 եւ նաե կարողա դրանից ավել ներդրում մենք անենք մենք կարող ենք փորձնակներին կոնկրետ բիզնեսի գալիքներից ելնելով խորսնական <N> աշխատանքի <-där> մեջ մցնել։ Քեստարուց երբ պրակտիկան ավարտվի, կազմակերպությունները ապարտավորվում են մասնակիցներից առնվազն 50% -ի հետ կապել աշխատանքային պայմանագիր՝ նվազագույնը 1 տարով եւ ամենակիչը 150.000 դրամ աշխատավարձով։ 200 շահառուներից ուղիղ կեսը միանշանակ անցնելու են աշխատանքի ոլորտային կազմակերպություններին, իսկ մյուս 100-ն էլի մեր կանխատեսումներով միանշանակ ունենալու են բավարար փորձ այլ ընկերություններում աշխատան գտնելու համար։ Տրագրին մասնակցելու համար դիմել էր մոտ 10 կազմակերպություն, կան խոշոր ընկերություններ, որոնք քննում են միանգամից 60% դիմումների սպասում են մեկ ամսից։